Ես նախ շնորհակալ եմ այս հրավերի համար, հնարավորության համար, ճիշտ ասած չէի պատկերացնում, որ հարկ կլինի Բաբայան Սամվելների հրապարակային խոսքերը մեկնաբանել, շատ կարճ փորձեմ, հա, մեկնաբանել այնուամենայնիվ, քանի որ հարց է գալիս, մեր ողբերգությունը կայանում է նրանում, որ Բաբայան Սամվելները դեռ խոսում են։ Եթե հոգեբանները ուսումնասիրեն Բաբայան Սամվելի կամ Սամվելի նման մարդկանց 1 տարի առաջ արված հայտարարությունը, 2 տարի առաջ արված հայտարարությունները, 5 ամիս առաջ արված հայտարարությունները եւ հիմիկվա հայտարարությունները, նրանք կտեսնեն, որ սա հոգեպես ոչ առողջ մարդու խոսք է, որովհետեւ միավոր ժամանակահատվածում բացարձակապես տարբեր իրար հակասող մտքեր արտահայտել է այսքան ժամանակ միայն Փաշինյան Նիկոլա, այնպես որ Բաբայան Սամվելը կարող է այդ բանով, այ մրցության մեջ կարող է ինքը հաղթել, իհարկե այս մարդը ուզում է ամեն գնով ուզում է նոր իշխանության մեջ, աստված միասի եթե դրություններ լինեն, նոր իշխանության մեջ ունենա իր տեղը, նորից ուզում է ունենա իր տեղը, հա, խոսում է, դե չգիտեմ ես, խոսում է դասալեկության, իրենք դասալեկության մասին են խոսում, բայց ամենա մեծ դասալիկները Հայաստան Հանրապետության որևէ կառավարությունում, Հայաստանի Հանրապետության պարլամենտների որևէ սազիվում այդքան դասալիկներ հավաքած չեն, ինչքան որ հիմա։ Ես մի անգամ էլ ձեզ ասացի, որ 53-4 մեկ տարի առաջ էր, հիմա կազմը փոխվել է, հա, խմբակցության քայլի 53-4 պատգամավորներ կան, որոնք ծնվել են 74 թվից այս կողմ, այսինքն 18 տարեկան, երբ որ իրք էին, զորակոչային տարիքի էին, մենք արդեն ունենք ձևավորված սպանակ։ Եվ այդ 50 քանի պատգամավորներից միայն ծառը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայել է 30 քանիսը։ Ներողություն, 30 քանիսը չի ծառայել, 20-ն են ծառայել։ 35 մոտավորապես տարբեր մարդիկ կան, որի կենսագրությունը նայում ես, ակադեմիկոս Հիվանդ, ակադեմիկոս Հիվանդ։ Հիմա Բաբայան Սամվելը ճիշտ կանի, որ Փաշինյան Նիկոլին, Փաշինյան Նիկոլի տեղակալներին, ասկան ժողովի ինքայլի խմբակցության պատգամավորների կենսագրությունը մի հատ ուսումնասիրի եւ նոս սկսի հետո բանկից խոսալ, դասալեկությունից խոսալ եւ այլն։ Իմիջիայլոս Բաբայան Սամվելին աճեցրել, հասցրել են Բաբայան Սամվելին դարձել նախկին իշխանությունները։ Սրած մախատը մտել է իրենց համապատասխան տեղը։ Եթե մենք ունենանք նորմալ պետություն, կազմակերպված պետություն, Բաբայան Սամվելը կյանքում 28 տարեկան հասակ չէր դառնա գեներալ, չէր դառնա հերոս։ Սյունիքի մարզում եւ Արցախում ինչ որ այլանդակություններ չէր անի, իրան բանկաներնա կսաստեին։ Հիմա էլ այսպես չի խոս։ Ես վստահ եմ, որ նույնիսկ եթե իշխանապողություն տեղի ունենա, Բաբայան Սամվելը հետո սկսելու է սրանց քննադատել եւ պաշտպանել նոր իշխանությունները։